Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացուցիչ գլխավոր թեմաներին, սայթի կենտրոնի հիմնական թողարկումն է բարի երկրում։ Վերջ սահմանափակումներին, թեստավորման պարտադիր պահանջը հանվեց։ Վերացվել է աշխատանքի վայրում 7 օրը 1 ՊՇՌ հետազոտության թեստ կամ պատվաստման սերտիֆիկատ ներկայացնելու պահանջը։ Հաջորդ կայարանը Աջափնյակ, հայտարարվեց Երևանի 11-րդ կայարանի շնորհարության մեկնարկը։ Քննարկում ենք արդեն ֆինանսավորելու հարցը, որպեսզի նախագծողը արդեն կոնկրետ նախագծի Սկզբունքային տարաձայնություններ Արցախի հարցում։ Մոսկվան հայտարարել է, թե ինչ ձևաչափ է նախընտրում հայ-ադրբեջանական խնդիրների կարգավորման գործում։ Գունավոր ծխերով ու եռագույներով աննազանդության ակցիայի 4-րդ օրվա ամփոփագիրը։ Հայ-թուրքական խնդիրները Ռամադանի ինտրիգի սեղանի շուրջ, Էրդողանը լիահույս է հարաբերությունների կարգավորման հարցում։ Իրանը կոշտացնում է դիրքորոշումը Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ։ Ինչ սպասել Էրդողանի Իրան կատարելիքից։ Իրանը Թուրքիայի հետ հակառակորդ է եւ ունեն շատ մեծ հակասություններ։ Կիևը պատրաստում է հուշկու հակահարվածի։ Արևմուտքը գեր ժամանակակից զենք կտա Ուկրաինային։ Եվ վիճակագրություն նոր մարտահամարին ընդառաջ։ Հայաստանում բնակչությունը պակասում է։ Ես չգիտեմ ինչ պիտի փոխվի, որ Հայաստանում ֆանտաստիկ արագությամբ բնակչության տիպը աճի։ Դե ինչ թեստավորման պարտադիր պահանջը հանվեց։ Քաղաքացին այլևս ստիպված չի լինի շաբաթը 1 թեստի պատասխան ներկայացնել աշխատավայր։ Այս պահանջը դժգոհությունների ալիք էր բարձրացրել հանրության շրջանում, դրա սահմանադրականությունը վիճարկվեց նաև դատարանում։ Չպատվաստված քաղաքացիները մինչև հիմա հարկադրված էին թեստավորվել սեփական գրպանի հաշվին։ Մայիսից չեղարկվում են նաև մյուս սահմանափակումների զգալի մասը։ Կառավարությունն այսօր հայտարարել է նաև մայրաքաղաքի մետրոյի 11-րդ կայարանի շինարարության մասին։ Այն կոչվելու է Աջափնյակ ու հարակից մյուս վարչական տարածքների համար դառնալու է կապող օղակ։ Համավարակային դրությունը կայունանում է, վարակվածների թիվը նվազում։ COVID-19-ի բռնկումից ավելի քան 2 տարի անց սահմանափակումները մեղմացվում են։ Մայիսի 1-ից օթային և ցամաքային ճանապարհով մեր երկիր մուտք գործողներն այլևս ՊՇՌ թեստ և պատվաստման սերտիֆիկատ չեն ներկայացնի։ Նույն կերպով ուրեմն հանվել է քրեակատարողական հիմնարկներում, նաև պաշտպանության նախարարության զինված ուժերում սահմանափակումները եւ արձակուրդ մեկնելիս կամ տեսակցությունների ժամանակ այլևս պահանջը չի գործի թեստ հանձնելու կամ պատվաստման սերտիֆիկատը ներկայացնելու։ Վերացվել է դպրոցներում, մանկապարտեզներում եւ այլ վայրերում միջոցառումների ժամանակ 1.5 մետր պահպանելու արգելքը եւ աշխատանքի վայրում 7 օրը 1 ՊՇՌ հետազոտության թեստ կամ պատվաստման սերտիֆիկատ ներկայացնելու պահանջը։ Ուզում եմ խնդրել, կոչանել, հորդորել բոլորիս, որ մենք մեր զգոնությունը չթույլատնենք։ Օփոխություններ են նաև կրթական ոլորտում։ Կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների դրույքաչափը 125,000 դրամից դառնում է 200,000։ Ատեստավորում անցած ուսուցիչները նաև 30-ից 50% ավելավճար կստանան։ Ատեստավորում անցած 1 դրույքով աշխատող մանկավարժի աշխատավարձը հավաքած միավորներով պայմանավորված կարող է հասնել նույնիսկ 400,000-ի ներառյալ ավելավճարը։ Արդեն ատեստավորված ուսուցիչները բարձր աշխատավարձ կստանան մայիսի 1-ից։ Մենք բոլոր ուսուցիչներին մի քանի անգամ այս հնարավորությունը տալու ենք մի քանի տարիների ընթացքում, բայց X պահին ատեստավորում չանցած ուսուցիչը դպրոցում ուղակի չի աշխատելու։ Տրանսպորտ. Մոտ ապագայում մետրոյի կայարաններին կավելանա եւս մեկը։ Հայտարարվել է Աջափնյակ կայարանի շինարարության փուլի մեկնարկը։ Նախագծման աշխատանքի ավարտից հետո կսկսվի շինարարությունը։ Քննարկում ենք արդեն ֆինանսավորելու հարցը, որպեսզի նախագծողը արդեն կոնկրետ նախագծի մետրոյի Աջափնյակ կայարանի նախագիծը պատրաստի, ինչը նշանակի, որ մենք արդեն մտնում ենք շինարարության փուլ։ Կառավարությունը պիտի ֆինանսավորի նախագծումը, բայց մենք տեսանք, որ վերջերս քրեական մի գործի շրջանակներում Երևան քաղաքին հասցված շուրջ 850 միլիոն դրամ վնասի փոխհատուցում է տեղի ունեցել եւ քննարկումների արդյունքում որոշվեց, որ այդ գումարը
առաջին փուլով 750 միլիոն դրամը դրանից Երևանի քաղաքապետարանի հետ համատեղ որոշում կայացրեցինք, որ 750 միլիոն դրամը ուղղվի այդ նպատակին, եւ քրեական գործը վերաբերվում էր Parking City Service ընկերության գործունեության հետ կապված մի դրվագի։ Նախագիծը ըստ էության 510 օր է նախատեսված, բայց մենք արդեն երբ սկսեցինք բանակցություններ համաձայնագիրը ստորագրելու շուրջ, իրենք հայտնեցին, որ 510 օրվանից նույնիսկ շուտ կարող են իրականացնել։ Ինքը ընդհանուր առմամբ 3 փուլով այդ նախագիծը լինելու, այս ֆինանսական միջոցների հաշվի մենք հնարավորություն կունենանք առաջի 2 փուլերի ֆինանսավորման աշխատանքները ֆինանսավորելու։ Մետրոյի և շատ այլ երկարաժամկետ ծրագրերը Երևանի քաղաքապետը չի հասցնի ավարտին։ Հրաչյա Սարգսյանը չի սրտնեղում, որ իշխողուժի քաղաքապետի հաջորդ թեկնածուն նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանն է։ Ծրագրերը, որ մենք սկսել ենք, ես ցանկություն եմ իրենք որպեսի կարողանանք ամբողջությամբ ավարտել, նմասամբ, քանի որ քաղաքի շնչող օրգանիզմ է և այնպես չի լինում, որ վերջացնես խնդիրներ, ասես վերջացրել ես։ Այս պայդրությամբ դեր տարի ու կես շուրջ կա իմ պաշտոնավարմանը, դրանից հետո պարոն Ավինյանի թեկնածուն է առաջադրվել որպես քաղաքապետի թեկնածու։ Կարծում եմ այդ ժամանակ արդեն քննարկում ու ընտրական պրոցեսները կսկսեն, որպես այդպիսին, որ շահանարդարը այս պայդրությամբ այդպիսի զգացողություն չունեմ։ Ոչ կառավարության նիստում, ոչ էլ բրիֆինգների ժամանակ պաշտոնյաներն այդպես էլ չանդրադարձան անվտանգային մարտահրավերներին և իշխանապողության պահանջով օրեր առաջ մեկնարկած բողոքի ակցիաներին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Աննազանության ակցիաները շարունակվում են, ցանցային պայքարի 4-րդ օրը սկսվել է 2 նորոգությունից՝ Ապարանից ու Սարդարապատից։ Քաղաքացիները այսօր փողոց են դուրս եկել գունավոր ծխերով ու եռագույնով։ Մասնակիցները փակել են կենտրոնական փողոցները, սկսվել է քաշքշոց իրավապահների հետ, մի քանի տասնյակ քաղաքացի բերման է ենթարկվել։ Աննազանության ակցիաների պահանջը անփոփոխ է։ Իշխանապետություն ծաղկեպսակ ու խոնարում դրոյի հուշարձան գերեզմանին, ապա 44-օրյա պատերազմում անմահացած տղաների շիրիմներին, Ապարանի քայլերթն առաջնորդում է Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Մենք խաղաղությանը դեմ չենք, մենք ենք խաղաղության կողմնակիցները, և մենք հայտարարում ենք, քանի Հայաստանը հզոր պետություն չի, Հայաստանը չի կարող այս տարածաշրջանում խաղաղ ապրել։ Սարդարապատից հանուն Արցախի դիմադրության շարժման քայլերթի մյուս ուղությունն է։ Մենք Թշնամու հետ այլևս խոսելու ենք արժանապատվորեն։ Մենք այստեղից շարժվում ենք։ Շատ դժվար է այս օրերին Հայաստանի կյանքը, այս տարիների կյանքը, վերջին 2 տարվա կյանքը։ Հուշահամալիրի մոտ բարձրացնում են Արցախի ու Հայաստանի դրոշները, երագույնները մնում են, իրենք շարժվում առաջ, անցնելով արմավիրի մյուս քաղաքներով։ Տիգրանաշենից Աննա Գրիգորյանի ղեկավարած խումբը դեռ ճանապարհին է։ Խոչընդոտներ չեն եղել, ավելին ոգևորված են մարդկանց արձագանքից։ Նախ տարբեր գյուղերից մեզ ընդառաջ են գալիս, ինձ էլ գրում են, որ այսինչ համայնքում ենք, ասեք, երբ եք հասնելու մեր համայնք, մենք էլ ընդառաջ կանք և ձեզ միանանք։ Ազդանշաններով մեքենաներից մարդիկ իրենց սատարումն են հայտնում, բռունցք են ցույց տալիս, այսինքն մեծ հաշվով այն ոգևորությունը, որ հիմա մեզ մոտ կա, ես տեսնում եմ նաև ժողովրդի մոտ։ Մայրաքաղաքում անհնազանդության ապակենտրոն ակցիաները չեն դադարում, երիտասարդները բուհից բուհ են անցնում Արցախի դրոշով։ Գունավոր ծխերով ակցիա բժշկական համալսարանի շրջակայքում։ Հետո փակում են Աբովյան փողոցը, ոստիկանների արձագանքը չի ուշանում, ուսանողներից մի քանիսին բերման են ենթարկում։ Օրվա ընթացքում Ազատության հրապարակից Հայրենիք կուսակցության աջակիցները շարժվում են Արշակունյաց պողոտա։ Իրազեկման ակցիան վերածվում է Հրմշտոցի ոստիկանության և ակցիայի մասնակիցների միջև։ Մոտ 20 բերման ենթարկվածների թվում նաև Արթուր Վանեցյանի որդին էր։
Հանրապետականները դիմադրության շարժմանը միացան Իսահակյանի արձանի մոտից։ Երթով շարժվեցին կառավարություն ճանապարհին մարդկանց հորդորելով միանալ իրենց։ Մեր խնդիրն է նման ակցիաներով, բողոքի ակցիաներով, իրազեկման ակցիաներով ցույց տալ եւս մեկ անգամ, որ կամ այսօր կամ երբեք։ Այսօր երբ որ ասում ես 24 ժամի նկատի ունեմ։ Եվ արդյունքը կլինի բավարար, եթե այս իշխանությունը հեռանա։ Զոհված ինտարայողների հարազատներն էլ երկրորդ գիշերն են լուսացրել գլխավոր դատախազության մոտ։ Պահանջը նույնն է՝ արդար քննություն։ Էրմինե Ղարիբյան, Էպիկենտրոն։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը հայտարարել է, որ Երևանն ու Բաքուն Արցախի կարգավիճակի հարցում ունեն սկզբունքային տարաձայնություններ։ Մարիա Զախարովան ասել է, որ Մոսկվայի դերը այս խնդրում կողմերի դիրքորոշումների մերձեցումն է ու կոչ է արել ձեռնպահ մնալ արճակատման հրետորաբանությունից։ Պետաբանելով հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի նախապատրաստման գործընթացը, Զախարովան ասել է, որ ռուսական կողմը առաջնորդվում է Ադրբեջանի և Հայաստանի միջև միջպետական հարաբերությունների հաստատման հիմնարար սկզբունքներին առնչվող առաջարկներով։ Դրանք ռուս Իվանագետի խոսքով պատրաստվել են Բաքվում և ստացել կառուցողական պատասխան Երևանից։ Մոսկվայի կարծիքով այդ առաջարկները լավ հիմք են դիրքորոշումների համաձայնեցման համար։ Высокая дипломатическая активность Минской группы сопредседателей, я имею в виду американского и французского. ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի ամերիկացի և ֆրանսիացի համանախագահների դիվանագիտական ակտիվությունը մեծապես աճել է և նրանք փաստացի կատվածահարեն արել 3 միջնորդների երբեմնի համակարգված աշխատանքը։ Մենք արձանագրել ենք Բրյուսելի անհաշտ փորձերը յուրացնելու ռուս-հայ-ադրբեջանական բարձր մակարդակի պայմանավորվածությունների առարկան և անցյալ տարի ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահների առաջարկած օրակարգը։ Մոսկվան որպես հիմք է դիտարկում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացն առաջ մղելու բարձր մակարդակի երակողմ պայմանավորվածությունները։ Մենք շարունակում ենք ակտիվ աշխատանքը Բաքվի և Երևանի հետ բոլոր ուղղություններով՝ ներառյալ տնտեսական, տրանսպորտային կապերի ապաշրջափակման, հայ-ադրբեջանական սահմանի զատման գործընթացի գործարկման, Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղ պայմանագրի համաձայնեցման շուրջ։ Հայաստանի ու Թուրքիայի բանակցությունների երրորդ հանդիպման վայրն ու ժամկետը հայտնի են, արտգործնախարարության խոսնակը հայտնել է, որ երկու երկրի հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը տեղի կունենա մայիսի 3-ին Վիեննայում։ Բանակցությունները առաջին անգամ հանդիպել էին հունվարի 14-ին Մոսկվայում, երկրորդ հանդիպումը կայացել էր փետրվարի 24-ին դարձյալ Վիեննայում։ Անկարայի Բեշե Թեփե նախագահական պալատում ազգային և կրոնական փոքրամասնությունների ներկայացուցիչների մատուցված Ռամադանի ընթրիքի օրակարգում է եղել հայ-թուրքական հարաբերությունների հարցը։ Էրդողանն ասել է, որ Հայաստանի հետ կարգավորման գործընթացը շարունակվում է, մոտ ապագայում խնդիրները կլուծվեն, սահմանն էլ կբացվի։ Ընթրիքին մասնակցել են նաև Պոլսո հայոց պատրիարք արքիեպիսկոպոս Մաշալյանը, Թուրքիայում հայկական հիմնադրամների միության ու Սուրբ Փրկիչ հիվանդանոցի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Պետրոս Շինողլուն։ Էրդողանն առաջիկայում այցելելու է Իրան, իսկ Թեհրանում հանդիպելու են Իրանի, Ադրբեջանի և Թուրքիայի արտգործնախարարները։ Մինչև կհստակեցվի հանդիպումների ժամանակացույցը, հայ և իրանցի մասնագետները վեր են հանում երկու գերտերությունների հակասությունները։ Թեհրանի և Անկարայի շահերը բախվում են տարածաշրջանի տարբեր հատվածներում, այդ թվում Սյունիքում։ Արևանների նկատմամբ տարածքային նկարտումները չթաքցնող Թուրքիային և Ադրբեջանին Իրանը առայժմ հակադրում է փափուկ ուժի քաղաքականություն, սակայն վերլուծաբանները չեն բացառում, որ այսպես կոչված կարմիր գծերի հատման դեպքում Իսլամական Հանրապետությունը կարող է անցնել առավել կոշտ գործողությունների։ Ադրբեջանի, Թուրքիայի և Իրանի արտգործնախարարների սպասվող հանդիպմանը Թեհրանը իր կարմիր գծերը պաշտոնապես չի հրապարակի, սակայն ոչ միջնորդավորված հայտարարություն անպայման կանի։ Իրանը սպասելու է, մինչև հստակ հայտարարություններ լինեն մեր կողմից, Հայաստանի, Ադրբեջանի, նաև Ռուսաստանի կողմից, եթե միջնորդ դառնա Ռուսաստանը, նոր փորձի անդրադառնալ եւս մեկ անգամ կարմիր գծերին եւ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ծրագրին։ Իրանը Թուրքիայի հետ ունի բացահայտ հակասություն, Թեհրանի եւ Անկարայի շահերը բախվում են տարածաշրջանում։ Իրանը հակառակորդ է Թուրքիայի հետ հակառակորդ է եւ ունեն շատ մեծ հակասություններ եւ բոլոր Իրանի հարավան երկրների մեջ ինքը փորձում է իր շահը առաջ տանի, որը Իրանի շահից չի բխում եւ Իրանի սպառնալիք է Իրանի։ Իրանում նույնիսկ հասարակական մեծ դժգոհություն կա Թուրքիայից։ Արտաքին գործերի նախարարների այցից առաջ Իսլամական Հանրապետությունը կսաստկացնի դիրքորոշումը որոշակի զիջումներ կորզելու համար, մասնավորապես Արաքսի անբարտակների կառուցման հարցում։
Իրականում Իրան-Թուրքիա հարաբերություններին բավականին լավ բնորոշում տվել են հենց իրանցիները, ողերին բարեկամներ տարածաշրջանային եւ ճակատավոր, քանի որ միշտ մրցակցության մեջ են գրեթե բոլոր ոլորտներում, որևէ մեկը այս երկու պետությունից չի կարող, կարելի ասել, մյուսին դուրս մղել տարածաշրջանից, քանի որ ամենակարևոր պետություններից են տարածաշրջանի եւ ցանկացած առումով նաեւ իրենք են խուսափում անմիջական լուրջ բախումներից։ Իրան-Ադրբեջան հարաբերություններն այս պահին հանգիստ են թվում միայն առաջին հայացքից, սակայն մեկ կայծը կարող է հրդեհի պատճառ դառնալ։ Իրանու Ադրբեջանի հարաբերությունները գնահատվում են դարված, եթե Ադրբեջանը փորձում է նորից իրականացնի ինչ փաուլեր, Իրանը նորից զորավարժություններին, զգուշացումների միջոցով փորձում է չզուգացնել այդ սպառնալ։ Գոյություն ունի նախ այդ երկու պետությունների հարաբերությունում սանրացված ակամարտություն, կապված անվտանգային խնդիրների հետ։ Անհրաժեշտության դեպքում, եթե Իրանը զգա վտանգ հատկապես Իսրայելի ներկայությունից, ապա նորից ապասարացվելու է այս կոնֆլիկտը։ Բաքուն ժամանակ առ ժամանակ տարածքային պահանջներ է ներկայացնում իր հարավային հարևանին։ Այսպես կոչված աշխարհի ադրբեջանցիների կոնֆերանսի մամուլի խոսնակը Շուշիում հայտարարել էր, որ կազմակերպության հաջորդ հանդիպումը լինելու է Թավրիզում կամ Երևանում։ Սա մշտական քաղաքականությունն է Ադրբեջանի Հանրապետության Իրանի նկատմամբ, այս ցավալապաշտական եւ անջատողականների օվանավորությամբ եւ Իրանից քաջատեղյակ են դրանից եւ հակակայլեր կործարկում են։ Թանգարանի բացման մասին հայտարարություն եղավ, որ բացվելու է եւ նշված հայկական մշակույթի կարեւորությունը Թավրիզի համար, ներկայությունը հայկական երկարամյա Թավրիզում։ Իրանում հակա-ադրբեջանական դրամադրությունները ամեն անգամ անուղակիորեն սրում է Իսրայելը։ Այդ երկրի ֆինանսների նախարար Ավիգդոր Լիբերմանի Ադրբեջան կատարած վերջին այցին հնչած ուղերձներին Իրանում արժանի պատասխան են խոստանում։ Սկսում է շրջանառվել այն փաստը, որ Արցախից բռնազավթված տարածքներում այդ իսրայելական ներդրումներով Խելացի քաղաք եւ այլ ծրագրերին ղեկավարելու համար Իսրայելից են մասնագետներ ուղարկվելու Ադրբեջան եւ տեղակայվելու Արցախից բռնազավթված տարածքներում, ինչը կարծում եմ չի վրիպելու իրանական աշխից եւ եւս մեկ առիթը լինելու որոշակի լարվածություն։ Իրանի համար առաջնային անվտանգությունն է, դեռ փորձում են խնդիրները կարգավորել փափուկ ուժով, սակայն վտանգ զգալու դեպքում Իրանը կդիմի նաև կոշտ գործողությունների։ Էսթեր Մեսրոպյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Ուրուգվայի խորհրդարանում հարգել են հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Պաշտոնական միջոցառմանը մասնակցել է երկրի ամբողջ ղեկավարությունը՝ նախագահը, փոխնախագահը, խորհրդարանի խոսնակը, կառավարության բարձրաստիճան պաշտոնյաներ, նաև Ուրուգվայի հայոց թեմի առաջնորդ ու հայկական կազմակերպությունների ղեկավարները։ Խորհրդարանի խոսնակը դատապարտել է օրեր առաջ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուի հայերին ուղված գորշ գայլերի ժեստի ցուցադրումը, հայտարարելով, որ դա վիրավորանք է ոչ միայն հայ համայնքի, այլև Ուրուգվայի ժողովրդի նկատմամբ։ Ուրուգվայի փոխնախագահն էլ վերահաստատել է իր երկրի հավատարմությունը հայ դատի պայքարին։ Հայ-սիրիական բիզնես կապեր, ներդրումային նոր ծրագրերը քննարկվել են Գագիկ Ծառուկյանի հետ։ Վիճակագրություն նոր մարտահամարին ընթառաջ, Հայաստանում բնակչությունը պակասում է։ Ես չգիտեմ ինչ պիտի փոխվի, որ Հայաստանում ֆանտաստիկ արագությամբ բնակչության տիպը աճի։ Եվ ջերմաստիճանը քիչնի, հանրապետության տարածքում անձրև կտեղա։ Պատերազմից աստիճանաբար վերականգնվող Սիրիան կանգնած է ոչ միայն հումանիտար, այլև տնտեսական լուրջ մարտահրավերների առջև։ Հայ-սիրիական գործարար կապերը ընդլայնելու եւ երկու երկրում նոր ներդրումների հնարավորությունը Սիրիայի ժողովրդական ժողովի պատվիրակությունը քննարկել է Գագիկ Ծառուկյանի հետ։ Զրուցակիցները կարևոր են համարել երկու ժողովրդերի դարավոր բարեկամությունն ու հայ համայնքի դերը երկրի հասարակական քաղաքական կյանքում։ Հայ-սիրիական բիզնես կապերի ընդլայնում նոր ծրագրեր ու գաղափարներ։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի հյուրերը Սիրիայի Արաբական Հանրապետության ժողովրդական ժողովի Սիրիա-Հայաստան բարեկամության խմբի անդամներն են։ ՊՀԿ առաջնորդն ընդգծում է հայ եւ սիրիացի ժողովուրդների դարավոր ջերմ բարեկամական կապը, տարբեր ուղղություններով գործակցությունն ու Սիրիայում հայ համայնքի դերը հասարակական քաղաքական կյանքում։ Գագիկ Ծառուկյանի բարեգործությունները մերձավոր արևելքում նոր չեն։ Պատերազմի ճիրաններում հայտնված մեր հայրենակիցներին տարբեր օժանդակությունները ու Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսի հետ պարբերական ջերմ հանդիպումները տարիների պատմություն ունեն։ Ես գնացել եմ Լիբանան, հանդիպել եմ մեր դարամ առաջինի հետ, որ աջակցություն, օգնություն ենք ցուցաբերել Սիրիայի մեր հայ ժողովրդին, միշտ Սիրիայի ժողովրդի հետ կապի մեջ ենք եղել, հարգում ենք, ընդունում ենք։
Siriai Arabakan Hanapetutyan Zhogovortakan Zhogovi Patvirakutyuna Hayastanum e Tsitsernakaberti Hushamalirum Hayot Tsegaspanutyan Zoheri Vokhekochman Ararogutyane Masnaktselu Hamar. Siria Hayastan Barekamakan Khmbi Ghekavar Gyusi Iskanyani Khoskov Aitse Nayev Arite Gagik Tsarukyani Het Khnnarkelu Yerkom Gortsarar Kaperi Ndlaynum Nu Amrapnduma Nerkayatsnelu Nerdrumayin Nor Aracharkner. Պատերազմից հետո մեր երկրում ճգնաժամ է եւ անհրաժեշտություն կա հայ-սիրիական գործարար կապերը ընդլայնելու եւ նոր ներդրումների համար։ Այդ պատճառով մենք ցանկացել ենք հանդիպել ձեզ հետ եւ քննարկել մեր առաջիկա անելիքներն ու տնտեսությունը վերականգնելուն ուղղված նոր ծրագրեր կյանքի կոչենք։ Ուրախ եմ այս հանդիպման համար։ Մենք ցանկանում ենք շնորհակալություն հայտնել մեր երկրում ձեր կատարած բարեգործությունների համար։ Դա շատ կարևոր է։ Ձեզ հրավիրում եմ Սիրիա, կլինենք ձեզ դիմավորողների շարքում։ Փոխադարձ այցերի շնորհիվ ավելի են ամրապնդվում մեր հարաբերությունները։ Նոր ծրագրից հիմնական, որ իմ գործընկերները գալիս են ստեղ մեծ արտադրություն ենք դնելու եւ ինձ հրավիրում են այնտեղ, որ տեսնենք մե իմ ոլորտներից ինչ որ կան, որ մենք այնտեղ էլ դնենք։ Եվ այսօր ամենակարևորը, որ իրենք եկել են Հայաստան ցեղասպանության ուրակապակցությամբ, նրանք մեր հարազատներն են, ու մենք պարտավոր ենք իրենց հարգելու, գնահատելու։ Մինչև նոր հանդիպում։ Այսպիսով հայ-սիրիական բիզնես նախագծերը մոտ ապագայում կդառնան առավել առարկայական։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հայաստանում հոկտեմբերին մարտահամար կանցկացվի։ Նոր մեխանիզմ է մշակվել, որը կբացահայտի, թե քանի մարդ է ապրում երկրում անկախ քաղաքացիությունից։ Մարտահամարը կտևի 10 օր։ Նոր մարտահամարի արդյունքից մասնագետները մեծ ակնկալիքներ ունեն, երկրի ժողովրդական վիճակի վրա լրջորեն ազդել են համավարակն ու պատերազմը։ Հայաստանում բնակչությունը պակասում է, համավարակի ու պատերազմի հետևանքներն արդեն զգալի են։ Ըստ վիճակագրության անկախությունից հետո ծնունդների թիվը տարեստարի նվազել է, մահերը այս տարվա հունվար-փետրվարին գերազանցել են նախորդ երկու տարիների ցուցանիշները։ Վերջին շրջանում մենք ունենք բավական բացական միտում, ծնելիության շարունակական նվազման արդյունքում, մահացության աճի արդյունքում ունենք իրավիճակ, որ մեզ մոտ հիմա ծնունդները այս տարվա առաջ երկու ամսում զիջել են իրենց թվով մահերին 686-ով, այսինքն հիմա մենք ունենք ավելելուր մարտարավեր ժողովրդագրական աղետի առաջ են կանգնած։ Վիճակագիրների տվյալով Հայաստանի բնակչությունը 2021 թվականի հունվարի 1-ի դրությամբ 2,979,000 է։ Ժողովրդագրական վիճակի մասին իրական պատկերացում կազմելու համար այս տարվա հոկտեմբերին մարտահամար կանցկացվի։ Կառավարությունը նախատեսել էր այն իրականացնել 2020-ին, սակայն հետաձգվեց համավարակով եւ պատերազմով պայմանավորված։ Այս տարի անցկացվող մարտահամարին կիրառվելու է այլ գործիքակազմ։ Օգտագործելով բնակչության ռեգիստրը, դա ուրեմն այս պահին արդեն իսկ ծրագրային ապահովման միջոցով միացված է սահմանային էլեկտրոնային կառավարման համակարգի հետ, որպեսի հնարավոր լինի արդիականացնել բնակչության ռեգիստրի տվյալները, արձանագրելով, ասենք, անձի երկրում գտնվելու կամ երկրից բացակայելու հանգամանքը։ Հայաստանում անկախացումից ի վեր մարտահամար անցկացվել է երկու անգամ՝ 2001-ին և 2011-ին։ Ժողովրդագետ Միքայել Մալխասյանի ասելով, հետ պատերազմյան պայմաններում մարտահամարի անցկացումն անհրաժեշտություն է, դա կտա մի շարք կարևոր հարցերի պատասխաններ՝ տնտեսականից մինչև անվտանգային։ Մարտահամարի արդյունքները ոչ թե պարզապես թիվ ճշտելու համար են, այլ նաև մարտահամարները աշխարհի զարգացած երկրներ օգտագործում են իրենց տնտեսական քաղաքականությունը, սոցիալական քաղաքականություն ճշգրտելու համար, աշխատանքային ռեսուրսներ են հաշվի առնում կենսաթոշակային համակարգում, հետագա բարեփոխումներ են հստակեցնում։ Ըստ ժողովրդագետի իշխանության պնդումները, թե մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը պետք է հատի 5 միլիոնի շեմը, իրատեսական չեն։ Ես չգիտեմ ինչ պիտի փոխվի, որ Հայաստանում ֆանտաստիկ արագությամբ բնակչության թիվը աճի։ Այդպիսի մեծ թվերը ռեալ չեն, իրական չեն, հակառակը մեզ մոտ միտումները ցույց են տալիս, որ բնական աճի բարելավման որևէ միտում չունի Հայաստան այս պայթերությամբ։ Փորձագիտական տարբեր գնահատականներով նոր մարտահամարի արդյունքը 2011-ի տվյալին կարող է զգալիորեն զիջել։ Բնակչության թիվը պակաս կլինի առնվազն 250,000-ով։ Սարգիս Խաչատրյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։
Եվ մեր վերջին լուրը եղանակ Հայաստանի տարածքում այսօր վանից ժամանակ սպասվում են տեղումներ, առանձին հատվածներում հնարավոր է կարկոտ, վաղը ցերեկը ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 նիշ։ Երևանում վաղը կգրանցվի 22 աստիճան, տեղումներ կդադարեն մայիսի 3-ից։ Լուրերի ամփոփիչ թողարկումը երեկոյան 9:30-ին կանդիպում է։